Ինչի համար եք գալիս։ Միշտ գալիս եք, թե ոչ։ Միշտ գալիս ենք, այո, գալիս ենք, հարգում ենք մեր նահատակներին ու փոքր տարիքից պիտի բերենք, որ փոքրերն էլ հասկանան, հենց նենց չենք գալիս էլի։ Պահանջում եք եւ հիշում եք կախաղացին համահունչ եք, այսինքն գործում։ Պահանջում ենք, որ պետք է վերջի վերջո այս հարցը լուծվի ու ճանաչվի։ Այո։ Իսկ իշխանությունների հայտարարությունները այս ֆոնին ինչպես եք արձագանքում։ Ձեզ ասեմ, տենց իշխանությունների չեմ լսել, տենց չեմ հետաքրքրվում էլի իրենց։ Դե իրենք օրինակ նշում են, որ Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը առաջնահերթություններից չէ արտաքին գործերի քաղաքականության։ Ըստ էության սա օրինակ հասարակության մեծ հատված որակում է որպես ոչ նորմալ քաղաքականություն, մերժողական քաղաքականություն եւ Ադրբեջանի եւ Թուրքիային սպասարկող հայտարարություն։ Ինչպես եք սրան արձագանքում։ Անկեղծ կներեք, ուղղակի ես քաղաքական հարցերին չեմ ուզում էլի պատասխանեմ։ Չէ, որպես քաղաքացի ձեր վերաբերմունքն ենք ուզում հասկանալ, որովհետև նաև դրոշներ այրվեցին, ինչ ավանդաբար դարձած ջահերով երթերի ժամանակ, ու դա էլ է դատապարտել, նշելով, որ չի կարող։ Պետք է դատապարտել, ուղղակի իշխանությունները ինչ կասեն, իրան գնացովի գալով են, այսպես ասած։ Իշխանությունները սպասում եք գնալուն։ Վերջի վերջո կգնան։ Իսկ ինչու օրինակ չեն գնում։ Շուտով։